Արտեմիսիոն նորությունը հետեւյալն է, որ այնինչ 3 տեղի ունեցել, շարունակում են նրանք դիրքերը պաշտպանել, իրենց առաջ են եկել եւ շարունակում են մնալ այն դիրքերում, որտեղ որ արդեն դիրքավորվել են։ Եվ ուզում եմ ես հատուկ շեշտել, որ ինչպես Սյունիքում, այնպես էլ Գեղարքունիքում եկել են ադրբեջանցիները առանց զինված հարձակման, առանց կրակոցի, եկել են առաջ եւ հատում են մեր պետական սահմանը, այսպես եթե կարելի ասել պետական սահման, որովհետեւ չունենք էլ այդպիսի սահմանում։ Եվ ստացվում է, որ նրանք ոտնձգություն են իրականացնում Հայաստանի սուվերեն երկրի պետական սահմանի նկատմամբ, ու մենք դեռ որևէ գործողություն չենք իրականացնում։ Դուք կհիշեք, ես ուզում եմ անընդհատ դա բարձրացնել եւ հիշեցնել, ես 2 շաբաթ առաջ վարչապետից հետաքրքրվեցի Հայաստանի սահմանների կահավորման մասին եւ ասացի, որ չի արվում որևէ աշխատանք, մենք չունենք հրամատներ, մենք չունենք կահավորված առաջնագիծ, մենք անվտանգ միջավայր չունենք մեզ համար։ Փոխարենը ստացա ագրեսիվ պատասխան եւ հետո հարցակում, ֆեյքային եւ ոչ ֆեյքային հարցակումներ, թե ես ադրբեջանական ուժերի ինչ-որ տեղեկություններ եմ իմ հարցով փորձում հաղորդել։ Իհարկե խելագարության կանխավարկածով երևի պետք չէ առաջնորդվել, բայց այնուամենայնիվ մենք գիտենք, որ համենայն դեպս ով որ առաջնագծում եղել է երբևէ, ադրբեջանական զինուժը մի քանի մետր հեռավորության վրա է գտնվում Հայաստանի զինված ուժերի ներկայացուցիչներից։ Եվ որևէ մեկին, որևէ ինֆորմացիա պետք չէ տալ, նրանք տեսնում են իրենց աչքերով, թե ինչ է կատարվում Հայաստանի սահմանին։ Եվ նրանք տեսնում են, մենք ունենք խրամատ, չունենք, մենք որտեղ ենք քնում, որտեղ ենք արտանում, այսինքն ամեն բան տեսանելի է։ Եվ երբ որ հարց է բարձրացնվում, փոխանակ հետևություններ արվեն, ըստ էության ծաղրանքի, չգիտեմ, ամեն ինչի միջոցով փորձ արվեց անլրջացնել հարցը։ Եվ ինչ պատասխան ստացանք։ Եվ հիմա ես ուզում եմ այդ հարցը նորից բարձրացնել։ Ինչպես է ստացվել, որ անզեն թշնամին մտել է Հայաստանի տարածք։ Ինչու մենք չենք կարողացել պաշտպանվել։ Երեկ լսում եմ մեր անվտանգության խորհրդի քարտուղարն ասում է, որ գիտեք ինչ, դե մենք չենք կարող միանգամից ամբողջ առաջնագիծը կահավորել, դե կամաց-կամաց էինք անում, եւ նրանք կարողացել են ներս մտնել այն հատվածները, որը կահավորված չէր։ Բայց իմ հարցն էր այդ մասին, բայց կես տարի ժամանակ ենք ունեցել, եւ ինչու եք դուք հիմա խոսում չկահավորման մասին։ Կես տարի ինքդ ժամանակ չէր, դա մեր առաջնային խնդիրն էր։ Մեր առաջնային խնդիրը ոչ թե ընտրություններն է, որ այսօր գնացել է քարոզարշավ եք անում, ցուցակներ եք գրում, ջնջում, այսինքն մենք չենք հասկանում մեր ռիսկերը, ում համար է քարոզարշավանում, եթե վաղը մենք երկիր չենք ունենալու։ Մեր սահմանները հանձնում ենք մենք հարգելիներս, մենք պիտի այս ռիսկերը հասկանանք ու ըստ այդմ գնահատենք։ Իսկ ինչով են զբաղված Հայաստանում եւ իշխանությունը եւ ընդդիմությունը? Հավասարապես զբաղված են բացառապես իրենց անձնական, իրենց քաղաքական ապագան կառուցելով, բայց որ երկրում, այլ դա չեմ կարողանում հասկանալ։ Չկա կահավորումը նաեւ բացատրում է նրանով, որ եղանակային պայմանով, ինչպես երեկ ասաց անկախության խորհրդի քարտուղարը, որ ձյուն էր այդտեղ եւ նաեւ ռեսուրս չունենք, ինչպես կարծակարգի։ Գիտեք, ձյունը վաղուց է հալվել, եթե ձյան պատճառով է, դա ասեմ, եւ ուզում եմ ադրբեջանական զինուժը այդ նույն եղանակային պայմաններ, ադրբեջանական զինուժը այդ նույն եղանակային պայմաններում կարողանում է, օրինակ Գորիս տեղ համայնքի մոտ կարողանում է հրամատներ փորել, բայց մենք չենք կարողանում։ Այսինքն նույն եղանակային ռելիեֆի մասին է խոսքը։ Ինչու ադրբեջանցին մի քանի մետր այն կողմում կարողանում է հրամատավորվել, մենք ոչ։ Եվ հենց գաղտնիքը սրա մեջ է։ Այսինքն մենք ինչու ենք այսքան մոռացել առաջնագծի մասին։ Մենք ինչու ենք այսքան թերագնահատում մեր թշնամուն։ Մենք ինչու ենք այսքան, այսպես ասեմ, դարձրել սովորական բան, չէ՞, որ մենք տեսնում ենք, որ Ադրբեջանի հրատարաբանությունը չի փոխվել, նրանք մեզ ուզում են տեսնել կամ մահացած, կամ տարածքը լքած, կամ որևէ այլ կարգավիճակով, նրանք չեն պատկերացնում մեզ հետ իրենց հետագա ճակատագիրը, նրանք չեն ուզում մեզ տեսնել այս տարածաշրջանում։ Եվ մենք ունենալով այդ ագրեսիվ թշնամուն, ի՞նչ է ասում վարչապետը, ասում է ոչինչ, կանենք, բայց երբ կանենք, հարգելի՛ս, մտել են մեր տուն։ Ադրբեջանցիները գալիս են մեր Վարդենիսի սարի տակում են, տակը դիրքավորված են այս պահին։ Հիմա սրանից ավել եթե առաջ գան, ես չեմ պատկերացնում ինչ կարող է լինել։ Իսկ նրանք հանդգնություն ունեն առաջ գալու։ Եվ որևէ դիմադրության չեն հանդիպում, ամենակարևորը։ Երեք բարգավաճ Հայաստան կուսակցությունը առաջարկեց արտահերտնից հրավիրել դուք նման անհրաժեշտություն տեսնում եք։ Անկեղծ ասած, արտահերտնից հրավիրելու գաղափարը եղել է անկախ պատգամավորներին, մենք դիմել ենք բոլոր ֆրակցիաներին, որովհետև չենք կարող ունենք լիազորություն արտահերտնից հրավիրելու, եւ համատեղ մենք արդեն ստորագրել ենք ու կարծում եմ, որ խիստ անհրաժեշտ է, որպեսզի առաջնային մանդատ ունեցող խորհրդարանը մեր երկրում, հատկապես խորհրդանական երկրում ենք ապրում, հրատապ նիստ հրավիրի եւ քննարկենք մեր սահմանային իրավիճակը, ու նաեւ հասկանանք ովքեր են մեղավոր,
ինչու է մինչև հիմա Հայաստանի առաջնագիծը շարունակում մնալ չկահավորված։ Ինչու ենք մենք մեզ համար անվտանգային միջավայր չենք ստեղծում։